Ամերիկայի Նյու Միլֆորդ քաղաքում հայկական առաջին դպրոցը հիմնադրվել է 1976 թվականին Վահագն և Հասմիկ Հովնանյանների կողմից։ Ամեն տարի երկու անգամ փոքրաթիվ խմբով ուսուցիչներն աշակերտներին մայր հայրենիք ուխտի են բերում։ Շրջագայությունը սկսելուց առաջ մայր աթոռ Սուրբ Էջմիածին են այցելում հայոց հայրապետի օրհնությունն ստանալու։ Այս անգամ նրանց հետ էր նաև մայր աթոռի բարերար Հրաչ Թուֆայանը։ Վեհապարը ողջունեց ծաների այցը համայն հայության հոգևոր կենտրոն։ Հովնանյան դպրոցի տնօրինությունը շատ է կարևորում հայկական սրբություններին ու ազգային արժեքներին հայրենիքում հաղորդակցվելը։ Պարզ տուրիստ չէ, որ այցելում եք Հայաստան ճանաչողության համար։ Դուք պիտի ապրեք խորքը, դուք պիտի զգաք նվիրականությունը, սրբությունը այս հողի, այս հայրենիքի, այս երկրի և պիտի զգաք ձեզ մասը, տերը, դուք տերն եք, հեռու եք ապրում, բայց ձեզ հայրենիքի տերը դուք եք, նույնքան, որքան այստեղ ապրող հայրենիք։ Երեխաները գրեթե ամեն կիրակի հաճախում են համայնքի Սուրբ Ստեփանոս և Վարդանանց եկեղեցիներ, մասնակցում պատարագի, իսկ կիրակնօրյա դպրոցում ուսումնասիրում են հայոց լեզու գրականություն, հայ եկեղեցու և հայոց պատմություն։ Իրական շատ հրաշալի բան է մեր հայրենիքը վերադառնալու և դեսնալու մեր հայրենիքը, մեր հողը, իրականությունը, որ քրկերու մեջ սորված ենք։ Վեհապարը շատ բարի, շատ գարնավոր էր և շատ սիրեցի իրեն։ Ուխտավորների հաջորդ կանգառն Էջմիածնում գործող Հրաչ և Սյուզան Թուֆայան հայորդյաց տունն էր։ Կրթօջախի սաները աղուհացով ծաղիկներով դիմավորեցին իրենց սիրելի բարերարին։ Պարոն Թուֆայանն ու ամերիկահայ երեխաները շրջեցին շենքում։ Յուրաքանչյուր դասարան ձեռարվեստի զարմանալի վարպետությամբ արված աշխատանքներ ուներ։ 1985 թվականից գործող Էջմիածնի մանկական ստեղծագործական կենտրոնը փակման վտանգի առաջ էր, երբ 2003-ին վեհապար հայրապետի տնօրինությամբ այն ընդգրկվեց Մայր աթոռ Սուրբ Էջմիածնի և Հայկական բարեգործական ընդհանուր միության հայորդյաց տների համակարգում։ Անմխիթար վիճակում գտնվող շենքը ամբողջովին հիմնանորոգվեց Թուֆայան ընտանիքի բարերարությամբ ու պաշտոնապես բացվեց 2009 թվականին։ Եթե այն ժամանակ կրթօջախն ուներ ընդամենը 200 սան, այսօր նրանց թիվն անցնում է 630-ը։ Նախկին 25 աշխատողի փոխարեն այսօր 53-ն են։ Թեև 16 դասասենյակ կա, բայց շուրջ 30 խմբակ է գործում։ Վերջերս էլ բացվել են համակարգչային օտար լեզվի դասարանները, ավելացել ժողովրդական պարերի ու սպորտի բաժինները։ Այստեղ նաև հոգևոր և գեղագիտական կրթություն են ստանում։ Ուրախ կմնանք միշտ ամեն կալերնուս, ամեն անգամ դեստանուս այլ ավելիով և ավելիով գտեսնանք, որ առաջություն կա հոս։ Շատ ուրախ ենք մեր դնորենուին, ուսուցիչները, շատ հպարտ ենք։ Հայորդյաց տանսաները հանդես եկան գեղարվեստական ծրագրով, որին ներկա գտնվեցին նաև Ամերիկայի ժամանած հյուրերը։ Ուրախ եմ, որ իմ մեծ հայրս այս դպրոցը շինված է և իրպես ես իմ իր թորն եմ և իրեն պես շարունակեմ իմ հայոցի մեջ։ Ես այլ շուշի բարախում են գբարեմ, հանդեսը իրական հրաշալի խենթանալիք էր, անանք բարածը ես այլ անանք չեմ գրնար բարել։ Թուֆայան ընտանիքը կառույցի շինարարությունը հովանավորելուց զատ հանձն է առել նաև հայորդյաց տան կենսագործունեության և պահպանության հարցերը։ Վիկտորիա Կարապետյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։